Տաթևացու դավանանքը ժամագրքի մեջ կա, որ ամեն առավոտ ընթերցվում է գիշերային ժամերգություն հրաժարիմքից հետո, որ ասում ենք հավատում ենք, այսինքն միացյալ մի բնությունն ենք։ Այսինքն մի բնություն, ինչու մի բնություն, որտեվ դա Քաղկեդոնի դավանանքը իրենք խոստովանում են երկու բնություն, դե հիմա այսօր այդ նյութը չի, որ շատ չծանրանանք, մի բնություն, ինչու մեր հայրերը բացատրում են հետևյալ ձևի, ասում է մարդը ունի հոգի եւ մարմին, հա, հոգին դա առանձին բնություն է, իր ամբողջ բանով։ Մարմինը առանձին մի բնություն է։ Տարբեր են, այնի շոշափել է, այնի անշոշափել է։ Սա տեսնում ենք, սա չենք տեսնում։ Բայց երբ որ իրար միանում են, դառնում է մեկ մարդկային բնություն։ Բանն Աստված, Աստծու բնությունը միացավ մարդկային բնությունը, դառավ մեկ միացյալ բնություն՝ Հիսուս Քրիստոս։ Մենք սա ենք հավատում։ Իսկ թե այնտեղ, երբ որ սկսում ենք բացատրել, դա տանում է հերետիկոսության, Ոսկեբերանի մոտ է կարծեմ, ասում է դու, որ ասում է չես կարող քննես Աստված երկինքն ու երկիրը ինչպես ստեղծեց, չէ, ոնց ձեռքով սենց խաղաց ձնագնդիկ պես բան կլոր երկրագունդը սարքեց, խոսքով ասեց, այդ ոնց եղավ, եթե էդի դու չես հասկանում, ասում է դու ոնց կարաս հասկանաս իր էությունը եւ իր մարդացումը։ Դա պետք է հավատանք, էլի, դրա համար հավատալ է պետք, իսկ քննելը, ուսումնասիրելը թողեք վարդապետներին։ Այո, ես ամեն ձևի համաձայն եմ, հայր Սուրբ ջան։